Հորիզոնը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Կորնիձորում հումանիտար բեռները դեռ կանգնած են, իսկ այսօր Ադրբեջանը հերթական սադրանքին է գնացել և արգելանքի է վերցրել Արցախի 68-ամյա մի քաղաքացու, որը Կարմիր Խաչի մեքենայով տեղափոխվում էր Հայաստանի Հանրապետություն բուժում ստանալու։ Նրա ճակատագրի մասին տեղեկությունները հստակ չեն։ Արդեն 4-րդ օրն է Հայաստանի Հանրապետությունից Արցախ ուղարկված հումանիտար բեռները չեն կարողանում անցնել Հաքարի կամուրջը։ Իսկ այսօր Ադրբեջանը մեկ այլ սադրանքի է դիմել։ Արգելանքի տակ է վերցրել Արցախի քաղաքացի Վագիվ Խաչատրյանին և Անցակետից տեղափոխել այլ վայր։ Այդ մասին առաջինն ասաց Արցախի պետնախարար Գուրգեն Ներսիսյանը։ Երբ Ադրբեջանին իբրև թե կոչ է արվում հարգել գոնե Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի առաքելությանը, այսօր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջոցով բուժման նպատակով Հայաստանի Հանրապետության բուժ հաստատություններ տեղափոխվող հիվանդներից Ադրբեջանի կողմից արգելանքի է վերցվել Արցախի Հանրապետության 68-ամյա մի քաղաքացի և Անցակետից տեղափոխվել այլ վայր։ Հայաստանի Հանրապետություն տեղափոխվող մեր քաղաքացիները Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչ ուղեկցությամբ տեղափոխվել են Գորիսի բուժ հաստատություն, իսկ Հայաստանի Հանրապետությունում բուժված մեր քաղաքացիներին Արցախ վերադարձնելու երթը չեղարկվել է։ Պետնախարարը ուշադրություն էր հրավիրել, որ Ադրբեջանը մշտապես փորձում է խոչընդոտել նույնիսկ Կարմիր Խաչի միջոցով հիվանդներին Հայաստան տեղափոխելու գործընթացին։ Ադրբեջանը մշտապես ամենքեր փորձում էր խոչընդոտել նույնիսկ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջոցով հիվանդներին Հայաստանի Հանրապետություն տեղափոխելու գործընթացին և ամեն անգամ նոր պայմաններ էր ներկայացնում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին։ Իսկ սա հերթական քայլն էր մարդկանց մոտ ձևավորելու նույնիսկ բուժման նպատակով Լաչինի միջանցքով անցնելու մտավախություն։ Իդեպ մի քանի օր առաջ Ադրբեջանը հայտարարել էր, որ Լաչինի միջանցքում իբր բուժկետ է տեղադրել և պայմաններ սահմանել Կարմիր Խաչի միջոցով Հայաստանի Հանրապետություն բուժման տեղափոխվողների համար։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանն էլ նշել է, որ 68-ամյա քաղաքացու ճակատագիրը հայտնի չէ։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչներից կամ ռուսական խաղաղապահներից որևէ մեկը առևանգված բուժառուի մոտ չէ, այս պահին ճակատագիրը անհայտ է։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակն էլ հայտնել է, որ պաշտպան Անահիտ Մանասյանը կապ է հաստատել Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի գործընկերների հետ, շարունակում է իրականացնել փաստահավաք աշխատանքներ։ Դեպքի առնչությամբ մանրամասներ շեշտելուց հետո պաշտպանը կդիմի նաև մարդու իրավունքների մանդատ ունեցող միջազգային կազմակերպություններին։ Հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը տեղի ունեցածը առևանգում է անվանել։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ուղեկցությամբ Լեռնային Ղարաբաղից տեղափոխվում էին Հայաստան բուժօգնության, առևանգել են Ադրբեջանի սահմանապահ ծառայության ներկայացուցիչները և տարել անհայտությամբ։ Ոչ Խաչատրյանի հարազատները, ոչ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի կամ ռուս խաղապահների ներկայացուցիչները տեղյակ չեն Վագիվ Խաչատրյանի գտնվելու վայրի մասին։ Մեկնաբանելով տեղի ունեցածը, Հայաստանում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության հաղորդակցության ծրագրերի ղեկավար Զառա Ամատունին հետևյալն է ասել. Սա ներառում է նաև տեղափոխվող մարդկանց մասին տեղեկությունների փոխանցում։ Այսօրվա գործողությունն այդ առումով բացառություն չէր և նույն կերպ է կատարվել։ Գործողություններ իրականացնելիս այս հանգամանքը միշտ պահպանել ենք, որպեսզի հստակ տվյալներ ներկայացնելով կարողանանք վստահ լինել, որ ամեն ինչ համաձայնեցված է։ Մինչ օրս նման նախադեպ չենք ունեցել։ Նա նաև շեշտել է, որ համապատասխան իշխանությունների հետ իրենք մշտապես կապի մեջ են և տվյալ պահին չի կարող ավելի մանրամասն խոսել, թե ինչպես և ինչ է տեղի ունենում։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Ավելի ուշ Ադրբեջանի գլխավոր դատախազությունն է հայտարարություն տարածել, հայտնելով, թե առևանգված Արցախի քաղաքացին ձերբակալվել է, նա տեղափոխվում է Բաքու։ Ըստ տարածված հաղորդագրության, Վագիվ Խաչատրյանը իբր մեղադրվում է 1991 թվականին Ապորինի զինված խմբավորում ստեղծելու և իբր անցանք կատարելու մեջ։ Իրավիճակը սուր է և շտապ անհրաժեշտ են միջազգային ջանքեր, ինչպես օգնության, այնպես էլ քաղաքացիական բնակչության ազատ տեղաշարժը վերականգնելու համար։ Մենք պետք է անհապաղ գործենք, որպեսզի մարդասիրական օգնությունը հասնի Լեռնային Ղարաբաղի խոցելի բնակչությանը և նրանք ստանան այն հոգատարությունը և աջակցությունը, որն այդքան անհրաժեշտ է նրանց գոյատևելու և իրենց կյանքը վերականգնելու համար, Facebook-յան իր էջում գրել է Լաչինի միջանց կայցելած Շվեդիայի խորհրդարանի հայազգի պատգամավոր Արին Պարապետը։ Մաքում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Մհեր Մարգարյանը հանդիպում է ունեցել ցեղասպանության կանխարգելման հարցերով ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հատուկ խորհրդական գլխավոր քարտուղարի տեղակալ Ալիս Վայրիմու Նդերիտուի հետ, որի ընթացքում ներկայացրել է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի շարունակվող արգելափակման հետևանքով ահագնացող հումանիտար ճգնաժամը և Լեռնային Ղարաբաղի բնակչության վրա դրա անմիջական ազդեցությունը և վտանգները։ Մարգարյանը նշել է, որ Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի շրջափակումը և միջազգային հումանիտար ներկայացումը
կաղաքականության շարունակական մերժումը բացահայտում են Ադրբեջանի ցեղասպան քաղաքականության մտադրությունը։ Ցեղասպանության կանխարգելման հարցերով ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը ներկայացվել է, որ Հայաստանից առաջին անհրաժեշտության հումանիտար բեռների մուտքը Լեռնային Ղարաբաղ խոչընդոտվել է Ադրբեջանի կողմից, ընդգծվել է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար ստեղծված գոյաբանական սպառնալիքի պայմաններում միջազգային հանրության և ՄԱԿ-ի կողմից վաղ ահազանգման մեխանիզմների գործարկման հրամայականը։ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում տեղի ունեցել զինված ուժերի բարոյահոգեբանական ապահովման վարչության կազմավորման 30-ամյակի նվիրված հավաք խորհրդակցություն։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանը շնորհավորել է վարչության անձնակազմին, հոբելյանի արթիվ և մաղթել բարի ու արգասաբեր ծառայություն։ Հավաք խորհրդակցության ավարտին բարեխիղճ ծառայությամբ աչքի ընկած մի շարք զինծառայողներ պարգևատրվել են պատվոգրերով և գերատեսչական մեդալներով։ Գեղարքունիքի մարս այցի շրջանակում վարչապետ Նիկոլ Փաշինյանը ծանոթացել է կառավարության ֆինանսավորմամբ և սուբվենցիոն ծրագրերով համայնքներում իրականացված և ընթացքում գտնվող ծրագրերին։ 2018-ից 2022 թվականներին իրականացված սուբվենցիոն ծրագրերի ընդհանուր գումարը կազմել է 25 միլիարդ 367 միլիոն դրամ։ Վարչապետը նախ Գավառում ծանոթացել է հանրապետական նշանակության ավտոճանապարհի 3.4 կիլոմետր երկարության հատվածի հիմնանորոգման աշխատանքներին։ Ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի կողմից իրականացվող ծրագրի ընդհանուր արժեքը կազմում է 1 միլիարդ 733 միլիոն դրամ։ Աշխատանքները գտնվում են ավարտական փուլում։ Պատասխանատուները ներկայացրել են նաև, թե մարզում ճանապարհաշինական ուրիշ ինչ աշխատանքներ են կատարվել։ Նախկինում ձեր կողմից ունենք հազարական սեվանավորությամբ ունենանք շրջանցով լավ ճանապարհ, կարելի ասել է հազարականը մոտ 80%-ից ավելի իրականացվածը, բոլոր տարածաշրջաններում արդեն սեվանշրջանցով ունենք լավ ճանապարհ, բայց և արդենսի տարածաշրջանից։ Գավառում վարչապետին են ներկայացվել նաև Սուրբ Աստվածածին եկեղեցու հարակից տարածքի կապիտալ վերանորոգման աշխատանքները։ Համայնքի և կառավարության համաֆինանսավորմամբ իրականացվող ծրագրի ընդհանուր արժեքը կազմում է 21 միլիոն 796 հազար դրամ։ Հաջորդիվ Նիկոլ Փաշինյանը ծանոթացել է Գավառի թիվ 7 մանկապարտեզի հիմնանորոգման աշխատանքներին։ Միջոցների 75%-ը տրամադրվել է պետական բյուջեից։ Կառուցվում է նաև ներքին գետաշենի համար 1 միջնակարգ դպրոցը։ Աշխատանքներին ծանոթանալուց առաջ վարչապետը զրուցել է բնակիչների հետ, լսել նրանց կողմից բարձրացված խնդիրների մասին։ Որոգման ջուր չունեն ժողովուրդը։ Խմելու մեկ։ Որոգման ջուր չունեն ժողովուրդը։ Խնդիր ախի ապենց։ Ինչ գիտեմ, դա ամենակարևոր։ Հա, այո։ Որոգման լրի բարետ հապելա, չկա ջուր։ Ջուրը ես հասկացա, ջուրը պետք է լուծեն։ Հիմա հասկանա։ Հա, այդ է, ուրիշ։ Բայց դաշտերը պետք է ուրիշ ձևով գործի։ Իսկ դպրոցի կառուցման աշխատանքների ընդհանուր արժեքը կազմում է 1.8 միլիարդ դրամ։ Իրականացվել են 5 մասնաշենքերի կոնստրուկցիաների և միջհարկային ծածկի աշխատանքները, կատարվել է աշխատանքների 30%-ը։ Նախատեսվում է այն շահագործման հանձնել 2025 թվականին։ Սա արդեն Մարտունի քաղաքում է։ Փաշինյանն այցելել է բժշկական կենտրոն, ծանոթացել այնտեղ իրականացվող կառուցման աշխատանքներին, կատարվել է աշխատանքների 80%-ը։ Ծրագրի իրականացման արդյունքում համայնքը կունենա 4720 քառակուսի մետր մակերեսով 79 մահ ճակալ հզորությամբ բժշկական կենտրոն։ Իսկ տեխնիկան գույքը ինչ են կարող։ Ամբողջը գույքը նոր է լինելու, ոչ մի հին գույք չի գալու։ Այո, լրիվ պատրաստ է, մատակարված, պահեստավորված է, սպասում են արդեն մոնտաժելու։ Մյուս բնակավայրը, որտեղ կառուցվել է մանկապարտեզ, Զոլաքարն է։ Այստեղ Նիկոլ Փաշինյանի ներկայացվել է, որ Մարտունի համայնքի և կառավարության համաֆինանսավորմամբ իրականացվող ծրագրի ընդհանուր արժեքը կազմում է 276 միլիոն դրամ։ Շինարարական աշխատանքները գտնվում են ավարտական փուլում։ Մանկապարտեզը նախատեսված է 120 երեխայի համար։ Նիկոլ Փաշինյանի հաջորդ կանգառը եղել է Վարդենիս քաղաքը։ Զեկուցվել է, որ այս տարվա համար Վարդենիսում նախատեսվում են 4.2 միլիարդ դրամի սուբվենցիոն ծրագրեր, որից 2.6 միլիարդ դրամը կառավարության մասնաբաժինն է։ Վարդենիսի ճանապարհին Նիկոլ Փաշինյանը ականատես է եղել հայրենիքի հանդեպ պարտքը կատարած զինվորի տուն վերադարձին։ Այնուհետև վարչապետն այցելել է Սևանալեջի ափին, դարանակ գյուղին հարակից ափամերձ հատվածում անցկացվող Սևան Ստարտափ Սամիթ 2023 միջոցառման մասնակիցներին։ Միջոցառումը նույն հարկի տակ է հավաքում ստարտափներին, ձեռնարկատերերին, ներդրողներին, տարբեր ոլորտների առաջատար խոսնակներին ու մենթորներին, համագործակցելու, սովորելու, մրցելու և զվարճանալու։ Սևան Ստարտափ Սամիթը մեկնարկել է հուլիսի 23-ին և կտևի 7 օր։ Միջոցառմանը ներկա են 110 ստարտափներ աշխարհի 30 երկրներից։
ես տեսնեմ, որ այդ 30 հեկտարը սենց վրաններով ու մասնակիցներով լցվում է, անշուշտ։ Նիկոլ Փաշինյանը նաև շողակատ բնակավայրում է եղել։ Կառավարության ղեկավարը ծանոթացել է Խելացի ոռոգման համակարգի կառուցման ընթացքին, կատարվել է շինաշխատանքների 80%-ը, ծրագրի իրականացման արդյունքում կոռոգվի համայնքի 315 հեկտար տարածք։ Իսկ Ճամբարակում վարչապետին ներկայացվել է նաև 44-օրյա պատերազմում համայնքի զոհվածին ծառայողների հուշահամալիրի կառուցման ընթացքը, զեկուցվել է, որ սուբվենցիոն ծրագրի ընդհանուր արժեքը կազմում է 68 միլիոն դրամ։ Նաև մտնոլորտը նենց լինի, որ մարդիկ երեխեքի հետ։ Հենց դրա համար է նախատեսացա, որ ոչ տես։ Պրիսյա դա հարսանիքա բանա, շատ լավ։ Հա, սներալ փողոցը, ոչ ուծուն ենց։ Վարչապետը ծանոթացել է նաև պաշտպանության նախարարության մոդուլային N զորամասի հիմնման ընթացքին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի Գեղարքունիքի մարզ այցն ավարտվել է Գագարինում չնախատեսված կանգառով։ Շանթերոստանգերություն, Հորիզոն։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով հուլիսի 31-ին ժամը 9:30-ից մինչև ժամը 17:30-ը կդադարեցվի Գեղարքունիքի մարզի Երանոս բնակավայրի ակումբ թաղամասի գազասպարողների գազամատակարարումը։ Նոր կառուցված գազասպարման համակարգը գործող ցանցին ներմիացման աշխատանքներ իրականացնելու նպատակով օգոստոսի 1-ին ժամը 10-ից մինչև ժամը 14-ը կդադարեցվի Լոռու մարզի Վանաձոր քաղաքի Ալավերդիան, Ավետիսյան, Աղայան, Ծատուրյան, Աթարբեկյան փողոցների, Ստեփանյան փողոցի թիվ 2-ից 10 առանձնատների գազասպարողների եւ հարակից տարբեր նշանակության հարային գազամակերպությունների գազամատակարարումը։ Գազպրոմ Արմենիան հայցում է գազասպարողների ներողամտությունը եւ խնդրում պահպանել անվտանգության պահանջները։ Այսքանն այժմ, կհանդիպենք ժամը 20-ին։